Քաղաքացու եւ սահմանի հենման կետը պետությունն է, վարչապետը սահմանապահի ու քաղաքացու օրվա առիթով։ Միջազգային դատարաններին մշտապես տեղեկացրել ենք Ադրբեջանում պահվող հայերի դատավարական իրավունքների խախտումների վերաբերյալ միջազգային իրավական հարցերով ՀՀ ներկայացուցիչ։ Արմեն Գրիգորյանն աշխատանքային այցով կմեկնի Կատար, մասնակցելու համաշխարհային անվտանգություն ֆորումին։ Ռուբիոն եւ Իրաքի փոխվարչապետն անդրադարձել են տարածաշրջանային անվտանգության հարցերի։ Իրանի Բանդար Աբբաս նավահանգստում հզոր պայթյուն է որոտացել, կան հարյուրավոր վիրավորներ։ Մասկատում անցկացվել է Իրանի եւ Միացյալ Նահանգների բանակցությունների երրորդ փուլը։ Կուրսկի մարզի ազատագրման գործողությունն ավարտվել է, հայտնում են Կրեմլից։ Ուկրաինան եւ Ռուսաստանը շատ մոտ են համաձայնության հասնելուն՝ Թրամփ։ Հնդկաստանը Պակիստանին մեղադրել է երկրորդ օրն անընդմեջ հրադադարը խախտելու համար։ Վատիկանում տեղի է ունեցել Հռոմի Ֆրանցիսկոս պապի հուղարկավորությունը։